Ջարնի Crystalline համով ջուր պատմական աղբյուրից Լավ տղեր քեքնոթակ կանանան որը հաճիլյանը Հայկերում է հավաքտերի և գործադիրների կազմակերպումը, հասկացում է և դրանց մասնակցելը, ոստիկանությունը պահանջում է դադարեցնել հավաքը և դրանց մասնակցելու ուղղված գործողությունները, դժվար պահանջը չկատարումների նկատմամբ, ծիրանել ու ինչպես Şu uğrık, şarker uğrık. Ոստիկանություն իրա ծառայությունն է իրականացնում։ Դուք ձեր հավաքը իրականացրեք։ Մենք սահմանված ենք խոսում ընդ։ Հանգիստ, հանգիստ։ Մենք հանգիստ ենք։ Հայրիկ ջան, հանգիստ։ Ես հանգիստ եմ։ Ավելի հանգիստ եմ։ Մենք դուք ճան։ Որթեկորուս մայրերի հարգեին։ Դե չեք մտածում, որ դուք արտահայտում եք ավելի շատ եք հարգում։ Եթե քաղաքական Խոսալով չի։ Եթե այս ազգին նվիրված Դուք ձեր Հավաքն եք իրականացնում, ոստիկանությունը իր ծառայությունն է իրականացնում։ Ացեք, ավի, Միխայել, ձեր գործով։ Ժողովուրդ որից է կրկնում։ Կարո՞ղ ես ավելի շատ եմ հարգում, քան դու։ Մենք էլ հաշտակում։ Դե ուրեմն, դեր քաղաքսա։ Մենք էլ հաշտակում ուղացանք։ Ելույթի ժամանակ Ասեք։ Չէ, համբերեցի, որպեսզի ավարտվեր ելույթը։ Ոգում են Բերմանյան։ Ոչ, չէին փորձում Բերմանյան հարցը։ Մոտեցա եւ խնդրեցի, որ համբերեք մեկ րոպե գոնե ավարտի, որտեղից հայրը խոսի։ Նոր ձեր հայտարարությունը կա։ Ուստիկանություն ամենի ճանումը, որ հասարակական կարգ ունի։ Ժողովուրդ, նորմալ է, վերջ։ Վերջ, սա ավարտվեց։ Գնացեք ընդ։ Առաջ գնացեք ուրիշներ, ժողովուրդ։ Մենք էլ ենք։ Հա, հա։ Եթե կարելի է, օտեն պրոնտը։ Արի։ Միջի։ Բանը միջացեք, արի։ Հավասարակ ոչ մի դող չկա։ Thank you.
Elmas, güzel yere kalmış.